Հաշվի առնելով վերջի շրջանում այդ տեղի ունեցած զարգացումները փաստաբանի պարտադիր մասնակցության հետ կապված, ես դիմել եմ մարդիրանքների պաշտպանին, սահմանադրական դատարան դիմելու խնդրանքով, տեղակայում նաև հետագայում Փաստաբանների պալատի խորհուրդն է նույն խնդրանքով դիմել մարդիրավունքների պաշտպանին, որպեսզի դիմեն սահմանադրական դատարան, խնդիրը ինչու՞ էր կայանում ըստ էության։ Նու դեռևս սահմանադրական դատարանը որևէ որոշում չի կայացրել այդ հարցի հետ կապված։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախատեսված է, որ անձը իրավունք ունի պաշտպանվելու անձամբ կամ իր ընտրած պաշտպանի միջոցով, այսինքն անձին պաշտպանվելու ինչ-որ ուրիշ մեխանիզմ սահմանադրությունը չի նախատեսում։ Միջդեռ մենք քրեական դատավարության օրենսդրում նորմ ունենք, որտեղ ուղղակիորեն նախատեսված է պաշտպանի պարտադիր մասնակցության դեպքերը, դա մասնավորապես իթիվս այլոց վերաբերում այն դեպքին, երբ որ ամբաստենյալը հեռացված է դատական նիստերի դահլիճից, իսկ իր ընտրած պաշտպանը այս կամ այն պատճառներով չի մասնակցում գործի քննության։ Տվյալ դեպքում դատարանը որոշում է կայացնում դիմում է հանրային պաշտպանի գրասենյակին, հանրային պաշտպանի գրասենյակից տրամադրվում է հանրային պաշտպան, ով պետք է ներկայացնի այդ մարդու շահերը։ Բայց մենք ունեցանք դեպքեր, որ տվյալ անձում շահերը պետք է պաշտպանեին, այդ անձը հրաժարվում էր, ասում է, չէ, ես չեմ ուզում, որ այս մարդը իմ շահերը պաշտպանի։ Ես գտնում եմ, դա անթույլատրելի մոտեցում է, երբ որ անձը չի ուզում, որ ինչ-որ մեկը իր շահերը պաշտպանի, օրենքի ուժով պարտադրված, հա, տվյալ դեպքում հանրային պաշտպանը օրենքի ուժով պարտադրված իրականացնում էր այդ մարդու շահերի պաշտպանությունը։ Օրենքի ուժով պարտադրված այս կամ այն անձին ստիպեն, որ չէ, ինքը պետք է իրականացնի քո շահերի պաշտպանությունը։ Մենք չենք կարող խոսել վստահության մասին, եթե անձը չի ուզում, որ դու իրան պաշտպանես։ Հետևաբար ես կարծում եմ, այս նորմը ուղղակիորեն հակասահմանադրական նորմ է, և սահմանադրական դատարանը պետք է համապատասխան որոշում ըստ էության կայացնի այս հարցի կարգավորման հետ կապված։